Ողջույն հարգելի ֆուտբոլասերներ, դուք դիտում եք ֆուտբոլ հաղորդաշարը, որը նորից վարում եմ ես, որովհետև անցած հաղորդումից հետո ինձ տենց էլ չկարողացան մորթել, սպանել, կտրտել։ Միանգամից ներկայացնեմ, թե ինչի մասին ենք խոսելու, իսկ թեման միանշանակ տարբեր կարծիքների բախում է լինելու, որովհետև խոսելու ենք El Clasico-ի մասին եւ այն երկու թիմերի, ովքեր մասնակցելու են այդ հանդիպմանը։ Այսօրվա մեր հաղորդումը մենք կբաժանենք երկու մասի՝ մարզիչներ եւ նրանց տակտիկան, տրանսֆերներ, իրենց բերած օգուտներն ու վնասներով։ Գնացինք։ Զգա հաղթանակի դրայվն Աջարաբեթում։ Խաղա օնլայն, պտտիր անիվն ու շահիր 2 Toyota Fortuner-ներից եւ 40 iPhone 11 Pro-երից մեկը, դրամական մրցանակներ եւ այլ անսահմանափակ բոնուսներ։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Մարզիչներ, ովքեր արտացոլումն են այս երկու ակումբների ոչ ստաբիլ ելույթների։ Երկու թիմերի մարզիչներն էլ ձեռագրի բացակայության նշույլներ են ցույց տալիս խաղադաշտում, որովհետև եթե Բարսելոնայի դեպքում կարող ենք հույս դնել որոշակի առումով, որ աստղային եռյակը կարող է խաղը տրամաբանական դրական ավարտին հասցնել, ապա Ռեալի դեպքում անկանխատեսելի են լինում վերջաբանները։ Երբ Զիդանը առաջին գալուստն էր Ռեալ եւ նա կառուցեց ֆուտբոլ, որի ժամանակ նրանք խաղում էին օդային փոխանցումներով, կար Ռոնալդու, այդ ամբողջ կառույցի գագաթնակետը եւ վերջնակետը, որտեղ հանգուցալուծվում էին գրողները, բայց հիմա չկա Ռոնալդուն։ Եվ այդ կրոսերը վերջացնող պարզապես չկա։ Կարիմ Բենզեման բնականաբար շատ լավ խաղում է երկրորդ հարկում, բայց եթե նկատենք վերջին երկու մրցաշրջանի ընթացքում Կարիմ Բենզեման շատ ունիվերսալ է դարձել եւ գործում է հարձակման ճակատի ամբողջ լայնքով եւ շատ է տեղափոխվում եզրեր։ Այդ պարագայում կրոսները պարզապես վերջացնող չի լինում։ Ինչպես դեռ առաջի գալուստի ժամանակ Զիդանը մի խաղից հետո, երբ նրանք կատարել էին 20 հատ այդպիսի կրոս, ասաց ամեն ինչ շատ նորմալ է, ինձ սա ձեռք է տալիս։ Հիմա շատ վառ օրինակը, թե ինչու Ռոնալդոյի բացակայությունը քանդում է այս ամբողջ մեխանիզմը։ Մալյորկայի հետ խաղի ժամանակ նրանք կատարել էին 24 այդպիսի կրոս, բայց ոչ մեկը արդյունքի չհասավ։ Իսկ ինչ վերաբերվում է Բարսելոնային եւ իր հայտնի Էրնեստո Վալվերդեին, ապա ասեմ, որ նույնիսկ Բարսելոնայի երկրպագուները կարող են համաձայնվել ինձ հետ եւ կարծում եմ պետք է համաձայնվեն, որ Բարսելոնան որպես այդպեսին խաղային մոդել չունի։ Պրագմատիկ այն ֆուտբոլը, որը որ դավանում է Էրնեստո Վալվերդեն, պարզապես Բարսելոնայի համար չէ, ես արդեն հոգնել եմ սա կրկնելուց, բայց իրականում այդպես է։ Բարսելոնան ստեղծված է գեղեցիկ փոխանցումներով հաճույք պատճառող ֆուտբոլ խաղալու համար։ Իսկ Էրնեստո Փարպեցին պարզապես քանդում է այս ամենը եւ ընդհանրապես խաղում է անշուք ֆուտբոլ։ Իսկ այն բոլոր վառ կողմերը, որոնք հայտնվում են խաղի ընթացքում, դա պարզապես անհատական վարպետությունն է աստղերի, որոնք նրանք ունեն։ Էրնեստո Վալվերդեն նաեւ իմ կարծիքով հանդիսանում է ժամանակակից ֆուտբոլի բոլոր գրանդ ակումբների մարզիչներից ամենաստվերային եւ անշուք մարզիչը։ Եկեք օրինակ վերցնենք։ Նույն Լիվերպուլ Յուրգեն Կլոպ, Ինտեր Կոնտե, Յուվենտուս Սարի, նույն Ռեալ Զիդան, որը ունի հաջողություններ, հասել է դրան։ Իսկ Էրնեստո Վալվերդեն չի դիտարկվում այնպիսի կերպար, ով կարող է խաղի ընթացքում ինչ-որ փոփոխություններ մտցնել, ինչ-որ տակտիկական նորամուծություններ բերել, հույսը դնել պարզապես երիտասարդների վրա, նույն Ֆատիի վրա, ով 16 տարեկան է եւ ֆանտաստիկ ֆուտբոլ է ցուցադրում, դա իմ կարծիքով սխալ է, որովհետեւ երբ քո խաղը կառուցվում է 16 տարեկան ֆուտբոլիստի շուրջ եւ նա դառնում է բումի արդյունք, դա կարող է նաև վնասել հենց այդ ֆուտբոլիստին։ Այդ ուշադրությունը, այդ կենտրոնացումը կարող է պարզապես կոտրել այդ ֆուտբոլիստին։ Վալվերդեի խարիզմայի բացակայությունը ակներև է բոլոր առումներով, թե տրանսֆերների առումով, որը պարզապես երևում է, որ նա չի կայացնում այդ որոշումները։ Չեմ կարող հավատալ, որ Գրիզմանին ձեռք բերելու մտահղացումը եղել է Վալվերդեինը, որովհետև եթե Գրիզմանը գալիս էր կոնկրետ նպատակով, նա կունենար կոնկրետ ֆունկցիա եւ կոնկրետ դիրք, որտեղ խաղալու է։ Իսկ հիմա ադապտացիա է գնում, թե որտեղ կարող է նա լավ խաղալ։ Մեսին չկար, վնասվածք ուներ, նա խաղում էր աճից։ Հիմա Մեսին վերադարձել է, նա խաղում է ձախից։ Սուարեսի բացակայության դեպքում գալիս է կենտրոնական հարձակվողի դիրք։ Արժեր արդյոք 126 միլիոն ծախսել, գնել ֆանտաստիկ ֆուտբոլիստ, ով օգտագործելու է իր հնարավորությունների երևի թե 30%-ը։ Էրնեստո Վալվերդե, այսքանը։ Չնայած ես վերջակետ դրեցի այս հարցում, բայց ոնց
ոնց որ Մուսաս անընդհատ գալիս է եւ ուզում եմ անընդհատ խոսել այդ թեմայի շուրջ։ Զիդանն էլ, Վալվերդեն էլ ունեն բոլոր շանսերը իրենց պաշտոնը լքելու եւ շատ շատերը պահանջում են դա։ Պերեսը Զիդանի պերսոնան օգտագործեց զուտ նրա համար, որպեսզի կրիտիկան իրենից վանի, պատնեշ դարձրեց Զիդանին։ Իսկ Վալվերդեն պարզապես չեմ հասկանում Բարսելոնայի ղեկավարության տրամաբանությունը ինչու է շարունակում մնալ գլխավոր մարզչի պաշտոնում, որովհետեւ կան շատ ավելի լավ տարբերակներ։ Էրիկ Տեն Հագ, Ռոնալդ Կուման, ինչու՞ չէ նաեւ քննարկվում է Չավի տարբերակը, ով մյուս մրցաշրջանի վերջում հնարավոր է գլխավորի Բարսելոնան, բայց միևնույն ժամանակ նշվում է, որ Կատալոնիայում շատ մեծ ցանկություն կա Լուիս Էնրիկեին վերադարձնելու։ Լուիս Էնրիկեն, ով կարողացավ Բարսելոնային հասցնել Չեմպիոնների լիգայում հաջողության, բայց միևնույն ժամանակ պետք է հաշվի առնենք, որ վերջերս տեղի ունեցած ցավոտ դեպքը Լուիս Էնրիկեի կյանքում հաստատ հիմա կխանգարի նրան եւ միգուցե Վալվերդեին պահում են մինչեւ մրցաշրջանի վերջ, որ Լուիս Էնրիկեն մի թեթև անցնի այդ բարդ էտապը, պատրաստ լինի լծվելու նոր գործի, որովհետեւ ճնշումը շատ մեծ է լինելու նրա վրա։ Չգիտեմ, բայց Վալվերդեից լավ տարբերակներ պետք չէ շատ երկար ման գալ, հաստատ կարելի է գտնել։ Զիդան, ում գլխավերևում պտտվում է Ժոզե Մոուրինյոյի անունը եւ սա պարզապես աբսուրդային է իմ կարծիքով, որովհետեւ նորից Ժոզե Մոուրինյո ճիշտ է հաջողությունների հասցրեց մադրիդյան ակումբին, բայց միևնույն ժամանակ ցուցադրում էր նրա Ռեալը այնպիսի ֆուտբոլ, որը չէր գրավում նույնիսկ սերուսքայինների երկրպագուներին։ Արդյոք սա լավագույն տարբերակն է, արդյոք Ժոզե Մոուրինյոն այսքան անհաջողությունների շարքից հետո կկարողանա եւ ինքը վերականգնվել եւ վերածնվել որպես մարզիչ եւ հիմա վերականգնել։ Մեծ հարցական է։ Գրեք մեկնաբանությունների հատվածում, թե ում եք տեսնում այս երկու թիմերի մարզիչների փոխարինող որպես տրանսֆերներ։ Երկու թիմն էլ կատարեցին աղմկահարույց տրանսֆերներ այս ամառային պատոհանի ընթացքում։ Եկեք սկսենք Ռեալից։ Մադրիդի Ռեալը հունիս ամսվա ընթացքում ծախսեց մոտավորապես 300 միլիոն եվրո եւ ձեռք բերեց 5 ֆուտբոլիստի։ 5 ֆուտբոլիստ, որոնցից միայն մեկն է հիմնական կազմի ֆուտբոլիստ։ Մնացած 4-ը պարզապես փոխարինողներ են։ Պայեստայինների նստարանին նստող։ Իսկ Ռեալին պետք էր թարմություն։ Ռեալին պետք էր ֆուտբոլիստներ, ովքեր ունեն մոտիվացիա։ Ճիշտ է, նախկին ֆուտբոլիստները որակները չեն կորցրել, բայց միևնույն ժամանակ գալիս է մի պահ ֆուտբոլիստների մոտ, երբ նրանք պարզապես, ինչպես ասում են, sense հայավարի ուտում կշտանում են, եւ նրանց համար պետք է նոր մոտիվացիա։ Իսկ 3 Չեմպիոնների լիգա հաղթելուց հետո շատ բարդ է գտնել նոր մոտիվացիա։ Կրոսի եւ Մոդրիչի մոտ միգուցե այդքան շատ չի երևում, բայց նույն Մարսելոյի մոտ զգացվում է, որ չեմ ուզում քննադատության ենթարկել նրա խաղային որակները, բայց այդ կշտացածությունը զգացվում է։ Իսկ գնել Մենդի, ով չի կարողանալու պարզապես Զիդանի ընկերներից, այն հիմնական ֆուտբոլիստները, որոնք խաղում են, չեն կարողանում նրանցից խլել հիմնական կազմում տեղ, տրամաբանությունը որն է այդ դեպքում նրանց ձեռք բերելու։ Զիդանը երբ եկավ Մադրիդի Ռեալի երկրորդ անգամ, գլխավոր պայմանը այն էր Պերեսի առջև, որ նա պետք է ինքնուրույն կայացնի որոշումներ։ Okay, խնդիր չկա։ Ձեր կարծիքով այդ 5 տրանսֆերները, որ նա իրականացրեց, եթե իրոք նա է իրականացրել, արդյոք այդքան օգտակար էին Մադրիդի Ռեալի համար։ Բացի այս ամենը, պետք է նաև նշեմ, որ ամբողջ ամառային տրանսֆերային պատուհանի ընթացքում Զիդանը անընդհատ կրկնում էր մի ֆուտբոլիստի անուն, իր սիրելի, իր պաշտելի, իր հայրենակցի անունը՝ Պոլ Պոգբա։ Պոլ Պոգբա 3 ամիս շարունակ։ Ֆուտբոլիստ, ում նույնիսկ գնելու դեպքում Մադրիդի Ռեալը ծախսելու էր աստղաբաշխական գումարներ։ Զիդանը ուներ բազում այլ տարբերակներ՝ Էրիկսեն, Վանդենբեկ եւ այլ ֆուտբոլիստներ, որոնք նույնիսկ միասին վերցրած հաստատ ավելի էժան էին նստելու Ռեալի վրա, քան Պոլ Պոգբան։ Նա չգնաց այդ տարբերակներին։ Նա պարզապես սպասեց Պոգբային, իսկ Պոգբան մնաց Յունայթեդում, շարունակելով կործանել իր կարիերան։ Բայց դրա մասին չենք խոսում։ Պարզապես ուզում եմ ներկայացնեմ, թե ինչքան սխալ է տրանսֆերային քաղաքականությունը սերուսքայինների մոտ։ Հույսը դնել կոնկրետ մի ֆուտբոլիստի վրա, երբ որ դու Զիդանն ես եւ գիտես, որ ֆուտբոլը ինքը մի քիչ թիմային խաղ է, էլի, ինքը պետքա բոլորը մասնակցություն ունենան։ Մի հոգի չի կարող այդ բոլոր խնդիրները լուծել։ Այս ամենն էլ մի կողմ թողնենք։ Էդեն Հազարդ, ֆուտբոլիստ, ով Չելսիում ապացուցում էր, որ նա կարողանում է միայնակ վճռել խաղի արդյունք, բայց եկավ Ռեալ եւ այստեղ, ինչպես ասում են, փորը մեծացավ, իր երազանքին հասավ, պարզապես հիմա խաղում է այնպիսի ֆուտբոլ, որը որ չես հասկանում, ինչա իրանից ենթադրում։
ցուցադրում։ Գիտեք, խնդիրը ինչու՞մ է կայանում, որ Զիդանը փորձում էր վաճառել Բեյլին, բայց մրցաշրջանի սկզբից սկսած պարզ դարձավ, որ Բեյլը հիմնական կազմի խաղացող է։ Ազարը եկավ ձախ եզրում խաղալու համար, պարզվեց, որ Ազարը այդքան էլ հակված չի այդ դիրքում խաղալու։ Ցանկության դեպքում բնականաբար կշարժվի ավելի կենտրոն, որտեղ խանգարող կա։ Եվ այդ տանդեմային ֆուտբոլը չի ստացվում Բենզեմայի եւ Ազարի մոտ։ Նրանք չեն զգում, թե երբ մեկը մյուսին փոխարինի իրենց դիրքերում։ Այստեղ է Զիդանը թերանում։ Այստեղ է նրա ամբողջ մեխանիզմը ցույց տալիս իր բաց կողմերը։ Իսկ թե ինչու է Ազարը ձախողվում, Չելսիում կար սխեմա, Չելսիում կար մեխանիզմ, թե ինչպես պետք է կազմակերպվի այդ ամենը, որպեսզի ակներև լինի, որ նա գլխավոր ջութակն է, այսպես ասած։ Իսկ Ռեալում քաոսային վիճակում նա պարզապես չգիտի ինչ անի։ Մի քիչ շատ sense բացասական ստացվեց այս հատվածը, բայց ամեն դեպքում կարծում եմ սերուցքայինների երկրպագուները կհամաձայնվեն ինձ հետ, որ Ռեալում հիմա շատ խնդիրներ կան, եւ այդ խնդիրները գալիս են այ ամենավերևից ու պետք է լուծել հենց ամենավերևից։ Ոչ թե պարզապես հույս ունենալ, որ մենք ունենք Ռամոս, մենք ունենք Մարսելո, մենք ունենք Մոդրիչ, Կրոս, Բենզեմա, Ազար արդեն, դա աշխատում է մեր բոլորի մոտ, երբ որ մենք խաղում ենք համակարգչային խաղեր, այնտեղ ում ուզում, որտեղ ուզում դնում ենք ու փորձում ենք մաքսիմալը ստանալ։ Իրական ֆուտբոլում այս ամենը չի աշխատում։ Եվ այս ամենի վերջնամասում ասեմ նաև դարպասապահի գոտու մասին։ Ռեալը վաճառեց Կեյլոր Նավասին, վերջին մի քանի մրցաշրջանների ամենաստաբիլ դարպասապահներից մեկին, եւ հույսը դրեցին Կուրտուայի վրա, ով արդեն անցած մրցաշրջանում ցույց էր տալիս, որ այդքան էլ հուսալի չէ գործելու։ Իսկ հիմա Կուրտուան բացահայտ ցույց է տալիս, թե ինչքան թույլ օղակ է նա հանդիսանում այս ամբողջ, չեմ ուզում նույնիսկ ասել մեխանիզմի մեջ։ Ճիշտ բառը դուք գտեք։ Իդեպ լավ նորություններ ունենք։ Մեր գործընկերը Աջարաբեթը տրամադրում է ապահովագրություն էքսպրես տեսակի խաղադրույքների համար։ Անգամ պարտվելուց հաղթում ես։ Ավելին կարող եք իմանալ անցնելով նկարագրության մեջ տեղադրված հղումով։ Անցանք առաջ եւ հիմա շարունակենք քլնգել Բարսելոնային։ Վատ առումով չեմ ասում, ժողովուրդ ջան, մի նեղացեք, ես պարզապես ուզում եմ ցույց տալ ձեզ սխալները եւ բացերը, որը որ մեր թիմը տեսնում է այստեղ։ Բարսելոնան, ինչպես արդեն ասեցի, ձեռք բերեց Գրիզմանին, քան էլ չարդարացված տրանսֆեր, երբ դու ունես կենտրոնական հարձակվողի խնդիր, երբ դու ունես Լուիս Սուարես, համաշխարհային մակարդակի ամենա հարձակվողներից մեկին, բայց որը արդեն զգացվում է, որ տարիքն իրեն ասում է։ Նա պետք է ունենա փոխարինող։ Եվ դու բերում ես մի ֆուտբոլիստ, իդեմս Անտուան Գրիզմանի, ով իր նատուրայով, իր բնությամբ չի հանդիսանում կենտրոնական մաքուր հարձակվող։ Միթե չեն տեսնում, որ կենտրոնական հարձակվող իրենց պետք։ Ես կարող եմ առաջարկել, եթե Red Bull Salzburg-ի հարձակվող Հոլանդը շարունակի նույն այս ընթացքի, ոնց որ շարունակում է, իմ կարծիքով հոյակապ տարբերակ է։ Լաուտարո Մարտինես շատ հոյակապ տարբերակ է Բարսելոնայի համար, բայց այս ամենը հենց Վալվերդեի խնդիրն է։ Նա ինքը պետք է հասկանա, թե իր այսպես ասած մեխանիզմի մեջ որ ֆուտբոլիստն է պետք։ Ոչ թե պարզապես գնեն անուններ, որպեսզի վաճառեն մարզաշապիկներ։ Բարսելոնայի տրանսֆերների մասին խոսելիս ոնց որ թե մի փոքր լուսավոր կետ գտնում ենք, եւ դա Ֆրենկի դե Յոնգն է, ով ֆանտաստիկ ֆուտբոլ է ցուցադրում եւ ինչպես ասում են ռուսերեն ասած как родной մտավ այս մեխանիզմի մեջ։ Ընդհանրապես չի զգացվում, որ Ֆրենկի դե Յոնգը ընդամենը մի քանի ամիս առաջ է միացել այս թիմին։ Հոյակապ կարողանում է տանդեմ կազմել Արտուրի հետ, ով հիմա Բարսելոնայի շարժիչ մեխանիզմներից մեկն է։ Նրա պտույտները կանգնած տեղում եւ փոխանցումները շատ ճիշտ ուղղությամբ եւ դիպուկ ապահովում են Բարսելոնայի գրողների երևի թե ճշգրտության 60%-ը գոնե։ Բայց անգամ ունենալով այսպիսի մատերիալ, Վալվերդեն չի կարողանում Ֆրենկի դե Յոնգին ու Արտուրին հասցնի իրենց առավելագույն մակարդակին։ Եվ սա իրոք մարզչի խնդիր է։ Իսկ հիմա անդրադառնանք Էլ Կլասիկոին։ Հերրակայից արդեն բուն Էլ Կլասիկոն։ Դեկտեմբերի 18-ին է տեղի ունենալու առաջին Էլ Կլասիկոն այս մրցաշրջանի, եւ սա ձեռնտու էր իմ կարծիքով Մադրիդի Ռեալին։ Միգուցե մենք սխալվում ենք բոլորս։ Միգուցե Զիդանը ունի ավելի փայլուն պլան, ինչպես պետք է թիմային ֆուտբոլը կառուցվի։ Միգուցե նրանք կգտնեն իրենց հարցերի պատասխանները եւ իրենց կողպեքների բանալիները նույնպես կգտնեն, բայց սա միանշանակ Ռեալին ձեռնտու է։ Այս պայն ինչքան էլ երկու թիմն էլ sense այդքան էլ վստահ վիճակում չեն գտնվում, վստահ մարզավիճակում չեն, բայց Բարսելոնան առավելություն ուներ։ Այնպես որ դեկտեմբերի 18-ին տեղի ունենալիք
խաղը մեծ ինտրիգ նորից շարունակում է պահպանել, որովհետև թե քաղաքական առումով Մադրիդ եւ Կատալոնիա, թե ֆուտբոլային առումով միշտ արդիական խնդիրը լինելու է ու կմնա։ Այսօր այսքանն ենք պատրաստել ձեզ համար, գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքները, խնդրում եմ նախորոք հասկացեք, սա ընդհանրապես մեր թիմի կարծիքն էր։ Մենք ոչ մի թիմի երկրպագուն չենք, մենք պարզապես փորձում ենք վերլուծել եւ գտնել ճիշտ կամ սխալ կողմերը, բաց թողումները եւ առավելությունները։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը, թե որ մարզիչները կարող են փոխարինել այս երկուսին, գրեք թե ինչ տրանսֆերներ կուզենայիք տեսնել այս երկու թիմերի կատարմամբ, գրեք նաեւ թե ինչ կանխատեսումներ ունեք առաջին El Clasico-ից այս մրցաշրջանի։ Իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ պետք է բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, անպայման միացնել զանգակը, որպեսզի իմանաք երբ է հայտնվում մեր հաջորդ տեսանյութը, հետևեք Facebook-ի էջին, Instagram-ին, ծանոթացեք թարմ նորություններին interfootball.am կայքում եւ մենք կհանդիպենք շատ շուտով, որովհետեւ մենք բոլորս սիրում ենք ֆուտբոլ, իսկ ֆուտբոլը անդադար է։ Հաջողություն։